Ավելին քան նախորդ տարի մայիսին է։ Չէ, միաժամանակ գործելու։ Նախորդ տարի իր խնդիրներն ուներ Անի ջան։ Որն էր այդ խնդիրը, Հիմա դրա ժամանակում մի օր առանց խոսենք։ Անվստահության գործընթաց չի էլ սկսվել։ Մենք փորձել ենք նախաձեռնենք հասցնելու տեղ, ստացել ենք այն ինչ որ ստացել ենք։ Հիմա այո, այդտեղ առանցքային դերակատարություններ, տեխնացուի գաղափարը եւ այլն եւ այլն։ Հիմա այս պահին դրա մասին եկեք չխոսենք։ Քրիստինեն հարցը տվել ուղղակիորեն, թե ինչ է տեղի ունենում, ես ուղղակի ասում եմ, անվստահության գաղափարը մշտապես առկա ներկա օրակարգի մնայուն հարց է։ Փողոցը եւ խորհրդարանը միասին պիտի գործեն։ Եվ սա ուղղակիորեն տեղի պիտի ունենա եւ կունենա։ Պայմաններում այդ համագործակցությունը հնարավոր է, քանի որ տեսնում ենք, որ ընդդիմության ներսում էլ ամեն ինչ այնքան հարց չէ, մասնապես երկու նախագահների միջև փոխհրաձգությունները։ Ես չեմ կարծում, որ հայրենիքի ազատագրության գաղափարը որևէ կերպով ստորակա է որևէ այլ հարցից, բոլորի մոտ։ Եվ հետևաբար այդ գերակա գաղափարը, գերարժեք, գերակա գաղափարը ինքն իրենով ճանապարհը հարթելու է։ Եվ մեզ մնում է մենք ճիշտ գործողությունները կատարել, որն էլ կլինի։ Անի քաղաքացի է մասնակցել կա վիճակագրություն, չէ, վստահում է այս ակցիային։ Վերջին տվյալով ինչ որ մեր երիտասարդները ասեցին, նախ տուփը երբ որ բացել են հաշվել են, այդ ժամանակ արդեն 10,000-ից ավել էր, բայց վերջին տվյալները մոտավորապես կարծեմ վերջին այս մի քանի օր առաջ, մի շաբաթ առաջվա մոտ 18,000-ի մասն էր խոսքը մոտավորապես։ Ճիշտ չեմ կարող ասել, բայց այդպես է։ Շատ բարոյական քայլ է, իրավական ինչ գործընթացի կարող է։ Իրավական գործընթաց ինքը չունի, սակայն հնարավորությունը տրված մարդկանց ֆիզիկապես փողոցում իրենց կամքը ուղղակիորեն արտահայտել, որպեսզի չլինի որ խոսակցություններ են, պարզապես ասենք լրատվամիջոցների կողմից համապատասխան կերպով սարքված տեսանյութեր են եւ այն ուղղակի ֆիզիկապես վկայելու, փաստելու, Facebook-ից դուրս բերելու մարդկանց եւ ասել որ սրանք են մարդիկ, կենթանի, ուղղակի ողջ մարդիկ, որոնք ոչ միայն կվիարկեն, այլև բարեմաղթանքներ են գրել բոլոր առումներով, հրաշալի բարեմաղթանքներ։ Սրբազան հայր վերադառնալով ցեղասպանության 110-րդ տարելիցին եւ մինչ այդ արդեն հնչած բազմաթիվ հայտարարություններին իշխանությունների կողմից, որոնք փորձում են կասկածներ մտցնել հանրության մեջ փաստի առնչությամբ, իմ մասնավորից Սփյուռքում հիշում ենք Փաշինյանի հայտարարությունը, թե պետք է բարձել նաեւ մեր սխալները, որոնք են եղել, ովքեր են բերել օրակարգերը ցեղասպանության մասին։ Երբևէ կմտածեիք, որ ցեղասպանության հարցը, որ դրսում միշտ միջազգային ճանաչման խնդիր է եղել, կդառնա ներազգային հարթակում ինչ որ քննարկման թեմա։ Զարուհի ջան, երբևէ շատ բան չէի կարող մտածել։ Արցախի կորուստ չէի կարող մտածել, բռնագաղթված երկրորդ անգամ վերստին բռնագաղթված եւ հայրենազրկված հայ ժողովուրդ չէի կարող մտածել, այսքան ատելություն չէի կարող մտածել, այսքան թշնամություն, պառակտում չէի կարող մտածել։ Այսօրվա նկատմամբ արդեն իսկ ձևավորված, երբ նայում ես համացանցում կամ նրա շուրջ ձևավորված հակաքարոզչություն չէի կարող մտածել, շատ բաներ չէի կարող մտածել եւ այդ թվում այո ձեր ասած ցեղասպանության գաղափարը, որ ամբողջ հայությանը միավորող, միաձուլող գաղափարն եւ ոչ միայն գաղափար պետք էր ուղղակիորեն մնար զգացմունքային դաշտում, այլ նաեւ ինչպես միշտ ասել եմ, այլևս երբեկը որպես համակարգ դարձած մեր կյանքում տեղ գրավել բոլոր ոլորտներով, որպես ուղղություն, անվտանգություն, զարգացում եւ այլն, այսքան ոչինչ վիճակի հասցնել, որ մենք մեր երկրի ներսում պայքարենք օտար պետությունների հանգույն, այսինքն ինչպես օտար պետությունների կառավարությունների դիմաց մենք մեր երկրի ներսում պայքարենք ցեղասպանությունը չժխտելու դեմ, այսինքն ցեղասպանություն ներողություն ժխտելու դեմ, չժխտելու ցեղասպանությունը։ Սա իրենք որքան էլ ուզում են ճամարտակություն անեն, խոսելով որ չենք ուրանում, չենք ժխտում, փաստերը ուրիշ բանի մասին են խոսում։ Քիչ առաջ դուք մեջ բերեցիք այդ Շվեյցարիայում հայտարարություն
հայտարարություն, Նյու Յորքում հայտարարություն, իրական Հայաստանի մասին այդ դատարկաբանությունը, սահմանադրությունը փոխելու գաղափարը, այս ամեն ինչը ինչի մասին են խոսում, պարզապես նեղն ընկնած լինելու եւ փորձելու ասել, որ չէ, մենք չենք ուրանում, պարզապես գործնականորեն վերացնում ենք։ Սփյուռքը ինչու միասնական դիրքորոշում չունի այս հարցում։ Սփյուռքն էլ այդ պտուղն է, ինչ որ մեր ժամանակներն են, քիչ առաջ որ խոսում էի ատելության, թշնամության, Սփյուռքն էլ է պառակտվել, Սփյուռքն էլ է բաժան եղել, Սփյուռքն էլ է հարվածվել։ Մի մոռացեք, Սփյուռքում մեր հայրենակիցների ոտքի տակ հող չկա, պինդ, ամուր։ Մարդիկ որոշակի արժեքներով են կապված, բայց նաև կապված են հայաստանյան իրականության հետ։ Մեր իրականությունը հայելացումն է, արտացոլվում է Սփյուռքում նաև, սփյուռքյան կյանքի վրա։ Մենք շփվում ենք, գիտենք մարդիկ ինչպես են մտածում կամ ապրում։ Ոնց են մտել սփյուռքյան մեր հայրենակիցների ընտանիքներն ու օջախները, ինչպես Հայաստանում այնտեղ կրկնակի է զգալի դա, որովհետև այսպես ասած թիկունք չկա, ոտքի տակ հող չկա։ Այն մեր ունեցած հարևանությունն ու դրացիությունը կամ մեկս մյուսին ավելի մոտ լինելու գաղափարը այնտեղ գոյություն չունի։ Համայնքային կյանքով է պայմանավորված, համայնքային կյանքն երբ որ աղճատված լինի, նշանակում է ամեն ինչ քայքայված է։ Հետևաբար, այս մարդկանց հենց դա եմ ասում, բոլոր ուղղություններով բերած աղետն է, ընդհուպ մինչև Սփյուռքը բաժանել է, Սփյուռքը, որը ուղղակիորեն Հայաստանի մեծագույն պատվարն է։ Սրբազան հայր, Գյումրու ընտրությունները ցույց տվեցին, որ իշխանությունը մեղմ ասած չի վայելում հանրային աջակցություն եւ այդ մասին խոսում են նաեւ տարբեր կառույցների սոցիոլոգիական հարցումները։ Ինչն է պատճառը նաեւ այս ամեն ինչը հաշվի առնելով, որ ընդդիմությունը չի փորձում կրկին փողոցային պայքար սկսել։ Գորուն ջան, չգիտեմ ընդդիմություն ասելով ում եք հասկանում։ Ես ասել եմ, մենք որպես այդպիսին ընդդիմություն չենք։ Եվ ես չեմ կարծում, որ զուտ դասական քաղաքագիտական իմաստով նկարագրելով ընդդիմությունը մենք այսօր այդ կարգավիճակում ենք գտնվում։ Մենք այդ շարժումը, մեր շարժումը կոնկրետ գործողությունների ծրագրով, պատրաստությամբ, ես անընդհատ նույն բանը կրկնում եմ, իշխանություններին հարցրեք մենք ինչ ենք անում։ Ձեզ լրիվ կպատմեն։ Մանրամասն կպատմեն։ Հաջողության հասնելու համար ձեզ օրինակ խանգարել են նախկին նախագաների ստվերը, ձեզ խանգարել է այդպիսի հայտարարություններ էին ժամանակին նաև։ Անի ջան, ինձ ոչ մեկի ստվերը եւ ոչ մեկ էլ չի կարող խանգարել։ Ոչ մեկ, բացարձակ ոչ մեկ։ Ես սա ոչ թե պարզապես այդպես ասում եմ։ Եթե ես զգամ, որ որևէ մեկը խանգարում է եւ ես չեմ կարող հաղթահարել, ես մի կողմ կքաշվեմ, որպես ինձ ոչ մեկ այդ ձևով էլ չխանգարի։ Հիմա մի կողմ չեք քաշվել։ Բացարձակ։ Նշվազան մենք փոքրինչ փոշակ Հա, ապրեք աստված բարդ։ Ցեղասպանության ճանաչման շղթան կոտրվել է։ Որն է պատճառը։ Բավականաչափ հետևողական չենք։ Ես չեմ կարծում, որ շղթան կոտրվել է, այլ կարծում եմ, որ խուլիգանական, դավաճանական եւ ուրացողական մի խումբ պարզապես ուզուրպացրել է Հայաստանի Հանրապետությունը, իշխանությունը եւ փորձում է կամակատար հարճի պես կատարել բոլոր հրահանգները, անկախ նրանից դա ինչ գին է պահանջելու մեր պետականության եւ մեր ժողովրդի համար, կատարել բոլոր այդ հրահանգները, ընդ որում նաեւ ցեղասպանության գաղափարի ճանաչումը իրենց կողմից բնականաբար շղթումը եւ շղթան չի կարող երբեք կոտրվել, քանի մեր սերունդները ապրում են, հիշողություն ունենք, շարունակականություն ունենք, մղում ու ձգտում ունենք, հետեւաբար որևէ կերպով այդ շղթան կարող է թուլանալ, կարող է հարվածի տակ լինել, կարող է հարձակման ենթարկվել, կարող է փորձ արվի գաղափարը նենգափոխել, իրականությունը նենգափոխել, բայց ոչ երբեք շղթան չի ընդհատվի ու չի կտրվի։ Դա չի կտրվել սովետական ժամանակներում, երբ տոտալ արգելափակման մեջ էր գտնվում, չի կարող կտրվել այսօր, չի էլ կտրվելու վաղը, եւ ես ամբողջական իմաստով հավատում եմ, որ
շատ շուտով իշխանապողությունից հետո ցեղասպանության գաղափարը ոչ միայն զգացմունքային գետնի վրա, ճանաչողության գետնի վրա, ոչ միայն քաղաքական իմաստով, այլ որպես համակարգ, որպես գաղափարախոսություն, այլևս երբեկի այս ամբողջ գաղափարի ներքո պիտի դառնա մեր պետության կենսագործունեության առանցքը բոլոր առումներով, որպես ցեղասպանված ժողովուրդ, այլևս մեզ համար ժամանակից դուրս է խոսել երկրորդը չտեսնելու մասին, բայց որպես ժողովուրդ երրորդը չտեսնելու եւ դեռ ավելին հատուցման հասնելու, ինչքան ուզում է ծաղրեն, ինչքան ուզում է պրագմատիկ չհամարեն, որքան ուզում է չհամարեն, դա մեր իրավունքն է, մեր ապրելու իրավունքն է, գոյության իրավունքն է եւ այդ ապրելու գոյության իրավունքի համար մենք հենց այդ այլևս երբեկի համակարգը պետք է ստեղծենք, որպես ժողովուրդ, որպես պետություն, որը պիտի ներթափանցված լինի մեր կյանքի բոլոր շերտերի մեջ, կրթություն, տնտեսություն, առողջապահություն, գյուղատնտեսություն, բոլոր շերտերի մեջ, երիտասարդության, մեծի, փոքրի, բայց ոչ զգացմունքային գետնի վրա, ոչ զգացական իմաստով, այլ մտքի, բանական գործելու, որ մենք ցեղասպանված լինելով, մենք իրավունք ունենք բոլոր հնարավոր միջոցներով մեր անվտանգությունը ապահովել։ Մենք ցեղասպանված լինելով, մենք կոչված ենք մեր կրթությունը դարձնել լավագույնը։ Մենք ցեղասպանված լինելով, մենք կոչված ենք մեր տնտեսությունը դարձնել ամենաարդյունավետը, մեր բժշկությունը դարձնել ամենամրցունակը եւ այսպես շարունակ։ Սա պիտի լինի համակարգ, գաղափար, այլևս երբեկի ներքո։